Walus. Walus. Amsi 7 այսօր. Բանը փոխել ենք։ Ֆորմատը փոխել ենք մանգալու։ Մտնենք։ Բանը ասել Ռոբերտին գետի դի կմտնենք հիմա։ Գետի տակից ելանք։ Oscar, how's it going, Faisal? Վաղ ուտելու ենք։ Որ չչալ։ Դե գտալավենի։ Հետ մենք, չէ ընդեր։ Ակտիս, դեպ գեն էցի տատ։ Նե։ Իստո մակույին։ Այս տա դիապով ախենդը երբրովությունը։ Ինչ ես խաղում այս հեղ ճաղջկան։ Շատ է թիմա։ Հա։ Ասանք Սամո ջան։ Տրոս ինչ էր մեր համար որ չասնենք։ Մի մարդ երկու մամա։ Մի եվրո կտար։ Oh.
Ван Найли? GTA что? Авартвец. Экскурсия на Авартвец. Это не мама салса саки. Экан хасан. Октар дали джан? Нет. Никич, лав. Есть лифт. Мене мез Джоша епу. Ha, eso fohanoce bnasindi, Բարի ով եկա, հիմա արդեն ինձ եք ուտելու, ինչ ուրախ եմ։ Ես արդեն գերել եմ։ Այ պաչեն ժոր ուրախ եք մեր, ասի։ Գնգա չպաչես այդ արդեն։ Ան ջան, Ազիմ տեսակը։ Ազիմ մի լեզով խոսան, լեհնականցի, արտիկցի։ Չէ, լեհնականցին ու արտիկցին։ Էսի քեզ։ Էս ինչ է, խողի է, կոնյակ է, շատ շնորհակալություն։ Մարիանա։ Մետաքս 5 ամյա։ Եթե ձեր հարցին նվերը։ Ճամպին տեսա պաչտրի։ Չէ, ճամպին չի կարելի։ Մտերեք։ Ճամպին չի կարելի։ Չէ, նվեր չեմ տալի, չեմ բարեմ։ Քաղաք այսօր։ Ա, հետո կնայեք ներս։ Եկեք տեսնենք։ Մամա ջան, նայեմ ինչ ես եփել մեզ։ Ինչ համով բանա, շատ համով բանա։ Շատ լավ, մամա ջան։ Ինչ աղջիկը ասում է, ես ինչ համով այմա պապի։ Շատ լավ, մամա ջան։ Կարո՞ղ եք եկել ճիշտ ասել, ռոպիկ կարո՞ղ եք։ Բայց դու ի՞նչ ես խավը տալի։ Ասա, դու ես ասում, դրա ասում, հա։ Բայց դու ասում, կարո՞ղ ես եկել։ Գալուս ծեզի շատ ուրախ ենք, ծեզի պես լավ հույս, լավ բարեկամներ, լավ։ Դուք էլ կարո՞ղ եք ասել, հա։ Մամա ջան, ռոպիկ բանջունի ծմերու ինչո՞ւ։ Ամեն ես մի լեմ ինչի համար հատը դադար։ Ուրա հետո բոլորը լավ է։ Լավ է սպիտ։ Էսօր ամսի։ Ուտ, արդեն ուտ։ Արդեն ուտ։ Արդեն ուտ։ Էսօր կաբաբի օրը։ Եկեք վերաշտի։ Մի քիչ շատ չենք ուտում։ Այո, այո, այո։ Դերաշտի Եկ քիչ քիչ։ Բայց քաբաբն ու ավտել, հեսա մեր հովանես քրիշի քաբաբ ենք ուտելու։ Էսի լավ զեյթ։ Սանոյին վերել էին գործի, որ աշխատել են, չի աշխատել։ Աշխատա։ Չի աշխատա։ Ա մենք ուտել կաշխատենք։ Հա, կղզիների համար, այդ մենք հեսա կմտնեն նավը, կտանեն կղզիները, որ տուրիստները դիմա տադիքսել ենք, որ մեր խանութի տեղին բնական ընդդիր ջուր դիս։ Հա, ես գնացի տեսա այդ բնական ջուրը, հա։ Գրակը վառել ես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ։
Հայր կենեք դուք, թե։ Բալու սարը։ Բալու սարը։ Բալու սարը։ Կայն դրեմ ստելա։ Դո շատ բարե, շատ բարե։ Աթորները տնեն։ Ասա տատի ջան։ Ատորները։ Ո՞նց է։ Ձեզ ասա տատի սովելը, երկու ատա պաչում։ Ինչի՞, բան է պետք։ Աման, աման։ Սկսվելա։ Բալուս։ Բարաճյուղը։ Բարա, բարա։ Ապեր, հարազատը սուր է։ Նիկ ճանս տե ես դու։ Ես ու չի ուշատար չէ կար, կարոցան չէ։ Կարոցան է։ Սա ագան ես նաղակին գործ արե։ Ես ամ չեկա կաղ կրասյանը, որտև երգիրը գործ արե։ Ե, լավ ես արե։ Խանութ, մանութ, ես ու դեն։ Պտտելով եկանք էլի։ Ենի լավ են էլ ավ անց այդ կարտոշկա։ Ուզե մանեմ ոնց որ թե։ Պարոն Մանուկյան նորա։ Ժամը 4-ն է, պարոն Մանուկյան։ Մեր եկավ։ Բա մենք գիտենք մենակ քյաբաբ ես անում, էսի ասում ես թե ասում ես կարող ես մարտեցելի։ Էսի էլ դավարի նա, հավինն էլ էսա գերենք։ Չի էփել։ Էփել անցոր։ Բալիջան։ Էս Լուկանիկոները կծու են։ Այսիա կծու։ Այդի լավնա։ Սա շարեն դնա վրա։ Պարոն Մանուկյան։ Պարոն ես եկի։ Այո, ես քոչ չի գա ձեր մայլի չափը։ Էլա։ Երկու Շիրակի մարզի ժողովուրդ են, տես ոնց են երկի դե։ Բալու Սիգեր ջան։ Վիդեոներ ղերգի բրիվետ։ Բալու Սաֆեր։ Բալու Սաֆեր։ Ես ի՞նչ ես ինեմ։ Շիրակի մարզ մարտարի արի։ Ոպեք հաստատ է։ Ջան։ Ախպեր ես էլ հետև հետ կտրող տաղուն ասա հել է կարեք ուտոր հաստենք այդ բալաժան հարը գրեք պայստե։ Հարը ես իչ լավ մեն ճատ հատարը հանիք։ Ու լստե նա հարը։ Հարը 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 Եսի մեր ցագուսի անակ էլի։ Տներքով։ Լավ չկա, այն ական։ Եսի որ սպես է բերնել է։ Այս հենց անենք, որ ցագուսի անենք։ Ճիշտ է, ամեն ինչ։ 410 ապեր։ Ուշացել է։ Բայց այո, քանը մեր տան է։ Իրեք ժամ առաջ բաղացած միսա, դրա համար մի քիչ շատ ձիգ չին։ Ես էլ ահա։ Չէ, ինքնաս փոխարկում։ Ահա։ Չարելի թեքինի մանկ այն կապին ուտում են։ Ասեմ։ Չէ, չէ։ Տեսեք, կերան, կերան։ Տեսեք, ժողովուրդ, էլ էլ քրիշն ասում։ Էսի կծույա, կո՞ս այնպես։ Ելենք։ Բերա։
Մենք չենք խմում, բայց ես ինչ բարեկամներ են գալի։ Ես ինչ բարեկամներ են գալի, ամերիկական։ Ֆիրմա բարեկամներ։ Ոսի վերնեմ ջանի, լավ, շատ լավ, շատ լավ։ Ցավները տանեմ, շատ լավ։ Բակավոր, այսեն մարդա։ Ես է։ Նաքեֆ են գանելու։ Եսեն իրացարենամ, տղա։ Ոքես։ Ես հարել ես։ Վայ, անգե ջան, գիտես, կամ դժվար է գնոմի բայելը։ Ես էլ իրա թորնա։ Նայ, պապուտորիշ տղա է, լավ։ Վաչե։ Յարի դանի ջան, յարի քաղա։ Ես նաֆանը լաշշշ։ Ես նաֆանը բերին ինձ առանցին դրել, դե ես առանցին բարեմ։ Նա դուշ։ Ես էլ ավել օկրատնի։ Ահա տանը։ Ես դրանալին աջի։ Շատ լավն ես, դու շատ լավն ես։ Ո՞նց ես։ Ո՞նց տատին եք ծեցում, հա։ Ծեցում, հա։ Տատին եք ծեցում, այ մարդ։ Համա ջան, Շուշան էլ է։ Մի մոմենտ ծիշինա։ Անու դաբապտամ։ Ոյ, չէ, չէ։ Սաղը տուտում եք, սուս գնացեք։ Սեշինա ոչ։ Ես կուտ ցավը տանեմ։ Մի ազնվորություն, մի լավ մարդ այ մարս, ես բանկը։ Պասա։ Արաբատներ ջան, անկեղծ եմ ասում, ամբողջ ես իմ սրտով եմ ասում, շատ ուրախ եմ, որ ներկայիք, որ քուզան։ Որ Սավիթ անունանուն չասեմ, էլի։ Սարո ջան, դուք աշխարհի ընտրին էիք, ասում եք Երանի արդեն ներկաներ ստեն է։ Սուրո ջան, պապա մաման աշխարհի ընտրին էիք, ասում եք ապրել Երանին էլ ծնին յոր հավաքվեք։ Այդ օրը ես կազմակերպել եմ Երանին։ Ես ուղղակի կասեմ, ով որ որտեղ եկա, Աստված ողիրա հետ ունի։ Ու ոչ թե որ մի անգամ եք բանկանում ու շատ ծած, ավելի շատ մարդկանցով ես նստեք, ստեք կլինի, ընդեք կլինի, համայնքը ու դեք կլինի։ Սանո ջան, բանը սապել։ Որքու ջան, բանը մեր։ Ոնց ոյնել առնում։ Հայերի։ Անկախ նրանից, անկախ նրանից հայերը որտեղ են ապրում, թող։ Այո։ Երբ հարմարա հավաքեն բոլորի համար, ապրես ապրես։ Բարով եկեք, բարով եթաք, բարով գաք նորից։ Մենք ենք դուրս։ Ուրախ եմ ձեզ հանդիպելու։ Ես ոչ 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 ոչ
Սուրո ջան, ավելի շատ հանգագին ավեսով ադուշի ընկերներ ադապտամ երեք։ Ես ցավը տանեմ, քննածի գալու։ Ախոր բալա։ Գոլը։ Մամայի, papայի գալուց գոհեք։ Դասը արտիկները Թակունեյանից ասում են Լենագանցին չենք սիրում։ Գայս են մոտիկ ասում են դե նույն մարդ են, էլի շիրակներ։ Շիրակներ ներգրավածն։ Չէ, դա թողել եմ, որ որը բան։ Չէ, դա խոբրում եմ, դու չես կարող։ Որտե՞ղ ես։ Ողում գալիս են, դա շան չի։ Որեւ ինչ ուզում ասեմ։ Հիմա հնդեք այդ կենացը։ Մարֆուրտա կանչում եսի, բայց եմ անջատ եմ։ Շոտոմ ռեհան խորո տեր կուծոցի են իրկու շամամ, գարունը պասվել է կանաչուսիրում, շամամը ծաղկել է կուանուշցոցին։ Մամա կտա։ Մամա, մամա, ինչ է, ես կարամ լիքներ տամ։ Լսացի՞ր։
Եթե կարամ լինել կամ։ Ես ասացի կա։ Դե ասա, նա ասել ասել, արդեն դու ի՞նչ իրացրես։ Ասա։ Ասացի։ Զայնը խնդրե բան ասես դե։ Սանո, հիմա Վարդան որ papa ասի, ի՞նչ կարո՞ղ ես։ Վարդանը մի հետ այն։ Ես ոչ մեկ տեսակի փողով չէի ծախում։ Հալանին ես մարկացում։ Սուրան թազա խանդա բացմայա։ Հերես, բերես, նայ, նայ, ոնց է տեղավորում։ Սուրան թազա խանդա բացմայր, Սուրան։ Հայրե։ Են ազիզյաններին։ Ես ու Սուրան չենք տալվեր։ Ես ու Սուրան չենք տալվեր, միշտ տալիս է։ Իմ աղջի, քանի որ էստրադուզնեն վրա գանեն, ես դատել եմ 50 նստալը։ Որ հանգարդ ես տակ չմնամ։ Ոյ քո տեսա։ Ավաճի դերը տակի, ավաճի դերը։ Շունը գերա, հա, շունը։ Ասի մոգով տարեմ էլ։ Լիան, Լիան դոնա։ Լսի, Ռոբերտ, Ռոբերտ, ելի մի բաժակիլից։ Ելի մի բաժակիլից փոթոնի։ Այդ մասը դոբրե հան խորոտեր քուցոցի են քուշամա։ Բարի գիշեր, արգելի բարեկամներ, բարի գիշեր, շատ շնորհակալություն։ Բարևներ, ջեր բարևներ։ Հաճելի զույգը վարվա միքսով երոսուն ժան։ Մեր տաստին ժան հետում է։ Ապտաստին հասնին հետում։ Սեզ բարին ժանապար բարը բարը։ Սուրո ժան ներոցում կզգան սարը։ Միշա բարին կերոցում։ Որ է տասում, մի հաճելի մուզիկա գտնես, թե ես մարդ ունեցի։ Հասում եք, հասում եք, նեկտայն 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 եք,
Որը քանի դավա։ Ճա, ասո հաջողանեմ որ հաջողանեմ չկա մերտում։ Էջ ոչ թե խոտուար։ Լավ է, ապեր ջան։ Այդ կայնես բազնելու բերել է գերքի։ Հաջո, հաջո, ժողջա։ Այսա տատի ճանետ մեկ։ Երեխ եմ թողտանի։ Մեկ ստեղ։ Իմա ստեղ թողտանի։ Կա։ Ձեզ բարի գիշեր։ Բարի գիշեր։ Շատ շնորհակալություն այսօր բաղա։ Բարի գիշեր, բարեկամներ։ Եթե ինչ քայլենք դուսը մարսենք։ Կողմի ջան, հաջո։ Արմեն, հաջո, բարի գիշեր։ Չէ, լավ կերան, խմանք, ապեր ջան, մի քիչ քայլենք մարսենք, չէ՞, Սանո ջան։ Ինչ նստավ որ այդպես լավը ապեր։ Որ այդ հարցը տալիս են բոլոր մարդիկ, ովքեր կարում են սենց միատ յախտայի կողք։ Միլոնը ես։ Հետո պարտադիր եմ ուսել ասմա, Սրանով Հայաստան ոնց էդ համ, կամ էլ մեկն ասմա տանեմ կցեմ Սևանը կշեմ, ու տենց։ Դե ես էլ ունենալը գլխացավանքա։ Այլ է։ Հետաք կրասեր կենիք էլի, ուզմեն տենան մեջ ինչ կա։ Կայտեմ էլ